Ապրիլյան պատերազմը ի ցույց դրեց մեր բացթողումները ոչ միայն գործնական, այլ նաև օրենսդրական դաշտում։ Պատգամավորական նախաձեռնությամբ կես տարուց ավելի է շրջանառության է դրվել զինապարտության մասին օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին ԼՂՀ օրենքի նախագիծ, որն առաջին ընթերցման է ներկայացվել ԼՂՀ ազգային ժողովի նիստում։ Ըստ նախաձեռնող խմբի փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի ընդունման կարևորությունը պայմանավորված է երկու հրատապ խնդիրների օրենսդրական լուծում տալու անհրաժեշտությամբ։ Առաջին՝ զինապարտության մասին գործող օրենսդրության կատարելագործում եւ երկրորդ՝ ներկայիս ու սպասվող մարտահրավերներին դիմակայելու նպատակով հասարակություն բանակ փոխհարաբերությունների համար իրավական ճիշտ հիմքերի ձևավորումը։ Ներկայացված նախագծով առաջարկվում է համապատասխանեցնել գործատների կազմակերպական իրավական ձևը ԼՂՀ քաղաքացիական օրենսգրքին։ Գործատներից պահանջել զինապարտների գրանցամատյան վայրել սահմանված ձևով։ Զինապարտների անձնագրեր նոտարերկրյա պետություններում վավերական լինելու մասին ոստիկանության նշումը կատարել մինչև նրանց զորակոչային տարիքը լրանալը կամ պարտադիր զորակոչից ստացված տարկետման ժամանակով։ Հստակեցնել զինվորական հաշվառման եւ պարտադիր զինվորական ծառայության զորակոչի իրականացման գործընթացում քաղաքացիների պարտականությունները։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ժամանակ բնակության վայրի մոտ գտնվող զորամասում ծառայելու արտոնություն սահմանել միակողմանի ծնողազուրկ այն զորակոչիկների համար, ովքեր չունեն չափահաս քույր կամ եղբայր։ Բացի նշված կարգավորումներից նախագծի նպատակն է իրավական ճիշտ հիմքեր ստեղծել ազգ բանակի հայեցակարգի իրականացման համար, որի կարևորագույն բաղադրիչներից մեկը պահեստազորն է։ Դատելով ներկայացված առաջարկություններից կարելի է ասել, որ հիմնական մեխը դրված է հենց պահեստազորի վրա, եւ գործող օրենքում կան հոդվածներ, որոնք ընդունվելու դեպքում հիմնովին փոխվելու են։ ԼՂՀ ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալ Արսեն Արաստամյանի հավաստմամբ փոփոխությունների նպատակն է նաեւ նվազագույնի հասցնել պահեստազորի խոցելիության աստիճանը։ Ոչ պատերազմ, ոչ խաղաղություն կարգավիճակում գտնվող երկրները, կարծում եմ, պարտադրված պետք է լուրջ ուշադրություն դարձնեն նաև պահեստազորին։ Այսինքն բանակի մարտունակությանը զուգահեռ նաև պետք է մարտունակության իր բարձր աստիճանը ունենա նաև պահեստազորը։ Իսկ պահեստազորի մարտունակության աստիճանը որոշվում է վարժական հավաքների ներգրավմամբ։ Այսինքն որպեսզի պահեստազորը մարտունակ լինի, պետք է պարբերաբար վարժական հավաքներ անցնի, զորախաղերի մասնակցի։ Նախկին օրենքով պարտադիր նորմ չէր վարժական հավաքների կանչելը, գրված էր կարող են կանչվել վարժական հավաքների։ Առաջարկվող փոփոխությամբ դա արդեն իմպերատիվ բնույթ է կրում եւ յուրաքանչյուր տարին մինչեւ 1 ամիս ժամկետով պահեստազորում գտնվողները կանչվում են վարժական հավաքների։ Ինչը կարծում եմ մեր պայմաններում շատ արդիական է, եթե չասենք մի քիչ ուշացած։ Զինապարտության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ պատգամավորական նախաձեռնությամբ ներկայացնելու շարժառիթներից մեկն էլ ապրիլյան դիմակայությունն է։ Առաջարկվող փոփոխությունները հենց զորահավաքային ռեսուրսի մասով բխում է նաեւ զորահավաքում ընդգրկված զինապարտների շահերից։ Այսինքն երբ մարդ տիրապետում է իրեն վստահված զինտեխնիկային, իր ծառայության հետագա բոլոր հնարավոր տարբերակներին, ինքը դառնում է շատ ավելի անխոցելի։ Այսինքն այս օրենքը նաև այդ խոցելիության, զինապարտների խոցելիության աստիճանը կնվազի։ Հավանական պատերազմի դեպքում կարծում եմ արդեն յուրաքանչյուր զինապարտ կիմանա, որ այսինչ զորամասում այս ծառայությունը պետք է իրականացնի սահմանված կարգով։ Ապրիլյան պատերազմից հետո հանրության մոտ լայն քննարկման նյութ է դարձել պահեստազորի վարձատրման հարցը։ Օրենքի նոր նախագծով կարգավորվում է նաև մշտական աշխատանք չունեցող պահեստազորայինների միանվագ վարձատրման կարգը։ Պետք է նշել նաև, որ զինապարտության մասին գործող օրենքով զինապարտներին վարժական հավաքների կանչելու իրավասությունը տրված է պաշտպանության նախարարությանը, առաջարկվում է այդ իրավասությունը փոխանցել կառավարությանը։ Մինչև 2013 թվականի, եթե չեմ սխալվում, նոյեմբերը մշտական աշխատանք չունեցող պահեստազորայինները վարժական հավաքների ավարտից հետո միանվագ ձևով վարձատրվում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զինված ուժերի պայմանագրային զինծառայողների համար սահմանված դրամական բավարարմանը համարժեք չափով եւ կարգով։ 2013 թվականին դրամական բավարարում բառերը փոխարինվել են պաշտոնային դրույքաչափով, ինչը բնականաբար շատ քիչ է եւ նոր նախագծով առաջարկվում է վերականգնել նախկին տարբերակը եւ վարժական հավաքների կանչված զինապարտներին վարձատրել պայմանագրային զինծառայողների դրամական բավարարման համարժեք չափով եւ կարգով։ Վարժական հավաքների կանչված զինծառայողը ստանալու է այնքան աշխատավարձ, որքան
Պաշտպանության բանակում նույն հաստիքի զինծառայողին համարժեք դրամի չափով։ Ըստ նախագծի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու կամ պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստարկետում ստանալու իրավունք ձեռք չբերած եւ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները չեն կարող նշանակվել հանրային ծառայության մեջ ընդգրկված պաշտոններում։ Այդ պաշտոնների ցանկը հաստատում է կառավարությունը։ Առաջարկվող օրենքի նախագիծ ազգային ժողովում ընդունվել է առաջին ընթերցումով։ Այն օրենքի տեսք ստանալու համար դեռևս պետք է երկրորդ ընթերցում անցնի, որից հետո արդեն եթե падգամավորները կողմ քվեարկեն օրենքին, այդ դեպքում արդեն օրենքը ուժ կստանա։